Աբեկչական պետության նախագահ Իլհամ Ալիևը գնաց ծայրահեղ քայլի շաբաթ օրը երեկոյան նախապես հող նախապատրաստելով հերթական սադրանքի համար ադրբեջանական կողմը օկուպացրեց Լաչինի Բերձորի միջանցքի այլընտրանքային գրունտային ճանապարհը։ Արցախի տեղեկատվական շտաբից հայտնեցին, որ ադրբեջանի զինված ուժերը հերթական անգամ ոտնահարելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները Մարտի 25-ին Շուշի Լիսագոր հատվածում խախտել են նույն փաստաթղթով ամրագրված շփման գիծը եւ որոշակի դիրքային առաջխաղացում ապահովել Արցախի հանրապետության տարածքում։ Պաշտոնական Ստեփանակերտը իհարկե կոպիտ խախտման մասին անմիջապես տեղեկացրել է Ռուսաստանի Դաշնության ԽԱՊԱՀ զորախմբի հրամանատարը, ու առաջին անգամ է, որ Արցախի իշխանությունները չնայած ահագին պրոռուսական վարքին հայտարարել են, որ ակնկալում են ԽԱՊԱՀ զորակազմից գործնական քայլեր ձեռնարկել տվյալ խախտման հետևանքները վերացնելու ու նոր խախտումները կանխարգելու նպատակով։ Եվ ահա, փաստորեն, Արցախի իշխանությունների կոչը հորդորը ռուս խաղապահներին տեղ չի հասել, որտեղ արդեն այսօր կրկին ևս մի հաղորդագրություն տարածվեց, որում ասվում է. Այսօր ժամը 9-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրկին փորձել են առաջխաղացում կատարել Ստեփանակերտ-Լիսագոր գրունտային ճանապարհի հարակից բարձունքներից մեկի ուղությամբ։ Նշված հատվածում մարտական հերթապահություն իրականացնող պաշտպանության բանակի զինծառայողները կանխարգելիչ գործողություններ են իրականացրել, որոնց շնորհիվ ադրբեջանական ստորաբաժանման առաջխաղացման փորձը կասեցվել է։ Հետևաբար արցախցիները մնացել են իրենց հույսին, որն էր այս նոր սադրանքի Ալ շուտ արդեն երկու սադրանքների պատճառները։ Ազենիները տևական ժամանակ նյութեր էին հրապարակում, այդ թվում անօթաչու թռչող սարքից նկարահանված, թե իբրև հայկական կողմը զորք ու զինամթերք է տեղափոխում միջանցքի այլընտրանքային ճանապարհով, ու մի բան էլ այն ակտիվ վերանորոգում է։ Դիտենք մի քանի կադր ու վերադառնանք տաղավար։ Այսպես Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղից մի քանի ժամ առաջ ընդամենը ադրբեջանական կողմը կեղծ պնդումներ է անում, թե իբրև հայկական կողմը Ստեփանակերտ Ղայբալիշեն Լիսագոր լեռնային ճանապարհը օգտագործում է զինամթերքի փոխադրման նպատակով։ Նույն պնդմամբ էլ մարտի 5-ին ազերիները հարձակվեցին ու սպանեցին ծառայողական պարտականությունները կատարող 3 արցախցի ոստիկանի եւ ծանր վիրավորեցին եւս մեկին։ Դեպի Արցախի իշխանությունները հայտնում էին, որ այդ լեռնային ճանապարհն օգտագործվում է բացառապես Ստեփանակերտի եւ Շուշի շրջանի 4 համայնքների միջև քաղաքացիական ու հրատապ հաղորդակցության կազմակերպման համար, միևնույն է, ազերիները հայկական կողմից վարվող քաղաքականության համատեքստում չհամակերպվեցին ճանապարհի օգտագործման իրողության հետ ու ստամենայնի, չհասնելով հայկական կողմից ցանկալի զիջումների, օկուպացրին նաեւ այս երթուղին։ Միամիտ է իհարկե պետք լինել կարծելու համար, թե ադրբեջանական կողմն ի սկզբանե չգիտեր այս ճանապարհի մասին։ Դրա օգտագործման իմացության պատճառները հանդիսացել էին նաև հենց Արցախի իշխանությունները, որոնք Մոսկվան մեկնելն ու վերադառնալը դարձել էր հանրային քննարկման առարկա, եւ քանի որ Շուշիի հատվածը փակ էր, դրամաբանորեն կար այլ ճանապարհ, եւ սա հենց այդ ճանապարհն էր։ Բայց սա ուրիշ պոեմից է, թողնենք մի կողմ դնենք։ Հիմա հստակ է, որ Բաքուն այս ճանապարհի արգելափակումը ըստեյության պահում էր շատ հատուկ իրավիճակի համար, այն է հատուկ ճնշման միջոցներ կիրառելու համար։ Մինչ այս ռուսական կողմը այս ճանապարհով սպասարկում էր ոչ միայն սեփական ռազմական կարիքները, այլև զբաղվում էր բնամթերքի փոխադրմամբ ու Արցախ սնունդ հասցնելով։ Այլ հարց է, թե ինչ նպատակով՝ բիզնես շահույթի, թե օգնության, հումանիտար մղումների, թե այլ։ Հիմա արդեն Բաքուն ուղղակի արգելափակում է հենց ռուսական զորքի այլ ընտրանքային ճանապարհը, ու բացի հիմնական նպատակից Արցախայության հյուսումից, հետապնդում է նաև ռուսական կողմին առավելագույն ճնշելու հեղինակազրկելու նպատակը։ Ինչու այսքան վստահ, որովհետև առաջին անգամ Արցախում տեղակայված ռուսական ԽԱՊԱՀ կոնտինգենտի ծառայությանը վերաբերող ռուսական կողմը կայծակնային արձագանք տվեց այս իրավիճակին, արձանագրեց, որ խախտում եղել է։
Rusasani dacșunțean pașmanțean nacharuțean cohmiț, ala garzana grevați utarațvați haita luțean mecea sfume voș, matic san hingi în Azerbejdjani zi învați ujeri stora baja numele. Hahtelov, ier cu azar xant vacanii noiembrie în haita luțean arăci închetă, hatele șopmanghiță șuși și șargeanum, gravel, ier cu azar hisun ciors, nișov, barțrusun, sari babale riți, ier cu suine kilometri hiusi saravelk, hatfați evsksel, dirki inginerea ca în sart ca vorunge. Ասվում էր, թե իբրև ռուս խաղապահների հրամանատարությունը միջոցներ է ձեռնարկում ճգնաժամային իրավիճակի սրումն ու սադրանքները կանխելու համար։ Թեպետ խաղապահները ջանում էին, բայց մինչ այս պահը չկա որևէ լուր, որ նրանք իրենց ջանքերում հաջողել են։ Ավելին, Բաքուն այնքան անտարբեր է ռուսական կողմի արձագանքին, որ անգամ ահաբեկչական հանրապետության Ադրբեջանի արտգործնախարարությունն էր բացահայտ արել, որ ադրբեջանական բանակը վերահսկողության տակ է վերցրել Լաչինի միջանցքի հյուսիսընկած ճանապարհը հատված։ Ինչ խոսք այս ճանապարհի մասին ազերիները գիտեին շատ վաղուց, ինչպես նշեցի։ Այս այն նույն ճանապարհն էր, որը Արցախյան կողմը պետք է կառուցեր 3 տարվա ընթացքում շրջանցելու Շուշին։ Եվ ահա, երբ Արցախյան կողմը նախաձեռնում է առաջին քայլերը, այնը սկսում է կահավորել ճանապարհը, ազերիները կտրուկ հակազդում են դրան։ Ու բարդ է ասել, ի սկզբանե էին Բաքվում սա պլանավորել, թե երկրորդ այլ ընտրանքային ճանապարհի արգելափակման անհրաժեշտությունն առաջացել էր բոլորովին վերջերս, հաշվի առնելով հայկական կողմի համար դիմադրությունը ադրբեջանական, գուցե նաև ռուսական ճնշումների։ Այս ամենը տեղի է ունենում 2-3 ուշագրավ հանգամանքների պայմաններում։ Հայ-թուրքական ֆուտբոլային, Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային հանդիպում, որում հայկական կողմը պարտվում է 2-1 հաշվով, ապա երկրորդը, երբ պարզվում է, որ Արցախի երկու քաղաքացի լրտեսություն են իրականացրել հոգուտ Ադրբեջանի, և երրորդը, երբ իմանում ենք, որ անգամ Արցախի ռուսական համայնքն է այսպես կոչված, անգամ քննադատում ադրբեջանական կողմին, վերջինիս կողմից ճանապարհ արգելափակելու համար։ Այստեղ է ցակում հիմնական հարցը. Ռուսական կողմը չի ուզում գործել, չի ցանկանում գործել ապա շրջափակելու Արցախը, թե ավելին գործում է Բաքվի հետ համահունչ, ներդաշնակված, նպատակադրվելով պաշտոնական Երևանից կորզել որոշակի զիջումներ, ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Ադրբեջանի համար։ Որովհետև ադրբեջանական կողմի լկտիությունը հատում է բոլոր սահմանները, և ռուսական քաղաքականությունը դառնում է լրիվ անտրամաբանական։ Հանգստյան օրերին ազերի զինված ուժերը միայն այլընտրանքային ճանապարհը չէ, որ փակեցին։ Սրանք իրենց մարտական դիրքերից կրակել են քաղաքացիականների ուղղությամբ։ Կրակ է բացվել նաև այսօր։ Արցախի ներքին գործերի նախարարությունը կիրակի հայտնեց, կիրակի օրվա դեպքի հետ կապված, որ այդ կրակի հետևանքով բարեբախտաբար ոչ ոք չի տուժել, սակայն հերթական անգամ դադարեցվել են գյուղատնտեսական աշխատանքները դաշտում, որտեղ արցախայերը աշխատել են և իհարկե բնամթերք փորձել հայթայթել իրենց համար։ Այս հաղորդագրությունը ևս փոխանցվել է ռուսական խաղապահ զորակազմին։ Իրավիճակը լարվում է ու որևէ մեկը չի կարող կանխատեսել, թե ինչ պայմաններում ու երբ Բաքուն կնախաձեռնի հերթական սադրանքը, սակայն շատ բան կախված է լինելու ոչ միայն հայկական ու արցախյան կողմերից, այլ առաջին հերթին ռուսական կողմի վարքից ու համառությունից, այո, այդ թվում Արցախում պաշտպանել նաև սեփական շահերը։